Giovanni Boccaccio, Decameron, or 8-erort, novel 5-erort. Երեք երիտասարդներ Ֆլորենցիայում հանում են մարկայից եկած դատավորի անդրավարտիքը, երբ նա դատավորի աթոռին նստած դատ է վարում։ Եմիլիան ավարտեց իր պատմությունը և այրին ընդհանուր հավանության արժանացավ, երբ նայելով Ֆիլոստրատոին թագուհին ասաց. «Այժմ պատմելու պարտականությունը քեզ վրա է»։ Վերջինս իսկույն պատասխանեց, թե պատրաստ է պատմելու, և խոսքն սկսեց այս կերպ. «Սիրելի դամաներ, այն երիտասարդը, որի անունը քիչ առաջ Ելիզան տվեց, այսինքն Մազո դե Սաջիոն, ինձ դրդում է մի կողմ թողնել այն նովելը, որը մտադիր էի պատմել, որպեսզի պատմե մի ուրիշը նրա և իր մի քանի ընկերների մասին. Ճիշտ է, դա անպարկեշտ նովել է և մեջը այնպիսի բարեր կան, որ դուք կամաչեք գործածել, բայց չնայած դրան այնքան ծիծաղաշարժ է, որ ես այնուամենայնիվ կպատմեմ»։ Ինչպես հաճախ լսած կլինեք, շատ անգամ մեր քաղաքը գալիս են մարկացի ռեկտորներ, սովորաբար ցածրոքի և այնքան ժլատ ու աղքատավարի ապրող մարդիկ, որ ինչ որ անում են, ողորմելի է թվում։ Իրենց այդ բնատուր ժլատության և գծուզության պատճառով նրանք իրենց հետ այնպիսի դատավորներ ու նոտարներ են բերում, որոնք ավելի շուտ գութան կշողների ու կոշկակարների են նման, քան իրավունքի դպրանոցից ելած մարդկանց։ Եվ ահա, երբ եկան մի Ռոման Պոդեստա, իթիվս այլ դատավորների իր հետ բերեց նաև մեկին, որ իրեն անվանում էր Նիկոլա դա Սան Լեպիդիո, և որն իր տեսքով ավելի շուտ փականագործի էր նման, քան որևէ այլ զբաղմունքի տեր մարդու։ Եվ սա իթիվս այլ դատավորների նշանակված էր վարելու քրեական գործերը։ Եվ ինչպես հաճախ պատահում է, որ թեև քաղաքացիները դատարանում պարզապես ոչ մի գործ չեն ունենում, բայց այնուամենայնիվ երբեմն մտնում են այնտեղ, ահա այդպես մի առավոտ, ընկերոջը փնտրելով, Մազո դե Սաջիոն մտավ դատարան։ Երբ նա նկատեց այնտեղ նստած Մեսսեր Նիկոլային, սա նրան այնպիսի թամաշա բան թվաց, որ սկսեց ուշադիր նայել, ու թեև տեսավ նրա մորթե գտակը, գոտիկից կախված բոլորովին մրոտ թանաքամանը, կապայից էլ երկար ժիլետը և շատ այլ բաներ, որ կարգին ու բարեկիրտ մարդու վրա լինել չեն կարող, թեև այդ ամենը տեսավ, նրա ուշադրությունը ավելի շատ գրավեց մի ուրիշ բան, դա դատավորի անդրավարտիքն էր, որի ետևի մասը կախ էր ընկած միջև սրունքները։ Եվ Մազոն այդ նկատեց, քանի որ նրա հագուստը չափազանց նեղ լինելով արջևի կողմից փեղկվել էր։ Ուստի, այլևս այդ անդրավարտիքին չնայելով և բարեկամին փնտրելուց ձեռք քաշելով, նա գնաց գյուղացիներին փնտրելու և գտավ իր ընկերներից երկուսին, որոնցից մեկի անունը Ռիբի էր, մյուսինը Մատեուցո, և որոնք պակաս մասխարամարդիկ չէին, քան ինքը։ Եվ նրանց ասաց. «Եթե դուք ընկեր եք, եկեք ինձ հետ գնանք դատարան, ուզում եմ ձեզ ցույց տալ ամենամազալու բանը, որ երբևէ տեսել եք»։ Ընկերների հետ գնալով դատարանի շենքը, նա նրանց ցույց տվեց դատավորին ու նրա անդրավարտիքը։ Նրանք դեռ հեռվից սկսեցին ծիծաղել այդ երևույթի վրա և մոտենալով այն նստարանին, որի վրա բազմած էր պարոն դատավորը, տեսան, որ հեշտությամբ կարելի է սողոսկել ու մտնել դրա տակ։ Միաժամանակ նկատեցին, որ այն տախտակը, որի վրա դատավորը հենել էր ոտքերը, ջարդված է։ Այնպես որ ճեղքի միջով շատ հեշտ կարելի էր դաստակն ու ձեռքը հանել։ Այնժամ Մազոն նրանց ասաց. «Ուզում եմ նրա վրայից անդրավարտիքը հանել, դա շատ հեշտ բան է»։ Ընկերները տեսան ու հասկացան, թե դա ինչպես պետք է արվի, ուստի պայմանավորվելով, թե ինչ են անելու և ասելու, մյուս օրն առավոտյան նորից գնացին այնտեղ։ Դատարանը լեփլեցուն էր, երբ Մատեուցոն բոլորովին աննկատ սողոսկեց նստարանի տակ և հասավ հենց այն տեղին, ուր հանգչում էին դատավորի ոտքերը։ Այն ժամանակ Մազոն մոտենալով պարոն դատավորին բռնեց նրա կապայի փեշը, մյուս կողմից էլ մոտեցավ և նույնն արեց Ռիբին,
եւ մազոն սկսեց այսպես խոսել. Պարոն, այ պարոն, քանի դեռ ձեր կողքին կանգնած գողը չի հեռացել, իսեր Աստծո, ասացեք, որ ինձնից գողացած կոշիկները ետ տա։ Նա մեղք նուրանում է, թեև աչքովս տեսել եմ, մի ամիս էլ չկա, որ տվել է տակերը գցելու։ Մյուս կողմից էլ Ռիբին էր գոռում. Չհավատակ դրան, պարոն, դա սրիկայի մեկն է, գիտե, որ եկել եմ իր գողացած ճամպրուկը պահանջելու, դրա համար էլ իսկույն եկել իրեն գցել է այստեղ ու կոշիկների մասին է խոսում, թեև ես վաղուց եմ կոշիկներ ճարել։ Թե չեք հավատում, կարող եմ վկա բերել իմ հարևանուհի տրեկկային, թափան ծախող Գրասային և Սանտա Մարիա ա Վերզայի մոտ զիբիլ հավաքող մարդուն, որը ագարակից վերադառնալիս նրան տեսել է։ Մազոն էլ իր կողմից գորգորում և Ռիբին թույլ չէր տալիս որևէ խոսք ասել, իսկ վերջինս ավելի բարձր էր գոռում։ Այն ժամանակ, երբ դատավորը ոտքի կանգնեց, որպեսզի ավելի մոտենա նրան և լավ լսի, Մատեուցոն, հարմար պահը որսալով տախտակի ճեղքից ձեռքը հանեց, բռնեց դատավորի անդրավարտիկի քամակից և թափով ցած քաշեց։ Անդրավարտիկն իսկույն ցած իջավ, քանզի դատավորը նիհար էր ու անկող։ Երբ նա այդ զգաց և դեռ գլխի չընկնելով, թե բանն ինչ է, ցանկացավ իրեն ծածկելու համար հագուստի փեշը փեշի վրա բերել ու նստել։ Մազոն մի կողմից, մյուս կողմից էլ Ռիբին ամուր բռնեցին նրա թևերից և սկսեցին գորգորալ. «Պարոն, լավ բան չեք անում, որ չեք ուզում դատս կտրել, չեք ցանկանում լսել և ուզում եք գնալ, սրա նման դատարկ գործի համար այստեղ գրագրություն չեն սկսում»։ Այդպես խոսելով և շորերից բռնած, երկար պահեցին նրան, մինչև որ դատարանում եղած բոլոր մարդիկ տեսան, որ դատավորի անդրավարտիկը հանել են։ Իսկ Մատեուցոն անդրավարտիկը մի որոշ ժամանակ բռնած պահեց, ապա բաց թողնելով դուրս եկավ նստարանի տակից և աննկատ հեռացավ։ Երբ Ռիբին իրենց արածը բավական համարեց, ասաց. «Երդվում եմ Աստծանով, ես այս բանի համար կբողոքեմ սինդիկատին»։ Մազոն էլ իր հերթին բաց թողեց նրա հագուստը և ասաց. «Ոչ, ես էլի կգնամ ու կգամ, մինչև որ դուք այնքան զբաղված չլինեք, ինչքան այս առավոտ»։ Եվ այդպես էլ թողին ու ծլկեցին, յուրաքանչյուրը մի կողմ գնալով։ Պարոն դատավորը, կարծես քնից արթնացած, բոլորի ներկայությամբ վեր քաշեց անդրավարտիկը և միայն այժմ գլխի ընկնելով, թե բանն ինչ է, հարցրեց, թե ուր կորան այն անձնավորությունները, որ կոշիկների ու ճամպրուկի մասին էին վիճում։ Նրանց չգտնելով նա սկսեց երթվել, որ անպայման կհետաքրքրվի ու կիմանա, թե արդյոք Ֆլորենցիայում ընդունված է հանել դատավորների անդրավարտիկները, երբ նրանք նստած են լինում դատավորական նստարանին։ Մյուս կողմից էլ Պոդեստան, պատահածի մասին լսելով, մեծ հարայ հրոց բարձրացրեց, բայց նրա բարեկամները նրան ասացին, թե դատավորի հետ այդպես վարվելու միակ նպատակը եղել է ցույց տալ, որ ֆլորենտացիները հասկանում են, թե նա ինչու է դատավորների փոխարեն իր հետ ոչխարներ բերել, քանզի դրանք նրա վրա էժան են նստել։ Դրա համար էլ նա ավելի լավ համարեց լռել, և այս անգամ գործը դրանով էլ վերջացավ։